Մենք հենց հիմա մեր ասոցիացիայի անդամ ունենք, որը փոքր արտադրող է, ու որ ասում ենք շատ իրազեկվածության բան, ինքն էլ հենց ի դեպ այն ամենակիչ ՓՄԶ-ներից է, որ կարողանում է պլանավորել իր հաջորդ տարին։ Այդ մարդը պլանավորել է նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին ձեռք է բերել Չինաստանից հումք, կտոր, ոչ միայն Չինաստանից, կտոր եւ այլն, որը պետք է իր արտադրությունը անի։ Իր հաշվարկներով դա հերիքելու է իր մինչեւ օգոստոս ամիսը։ Հիմա ասում է, ես հանգիստ ապրում եմ իմ համար, շրջանառություն 3.5% էի, բռնեցիք, դարձրեցիք շրջանառություն 7%, արտադրությունը նախկին լոգիկայով էր գործում։ Ու ասում եք ծախսերի 4%, բայց այդ ծախսերս ես արել եմ պատշաճ, բանկային փոխանցումով եւ ինչով եմ ես մեղավոր, որ ես հայտնվեցի այստեղ, էլի։ Ընդ որում շատ արդարացի բաներով, էլի, այսինքն այստեղ իրական հասցեատերը, որը գերփոքր բիզնեսն է, որին անընդհատ պետք է փորձել ավելի հեշտացնել իր կյանքը, որ ինքը իր բիզնեսը իրականացնի, մենք հակառակն ենք անում։